Մենք այս պայծառությամբ Հայաստանում ինչքան ջուր ենք անբարում։ Ջրամբարներում ընդհանուր 1.1 միլիարդ, որից 940 միլիոն խորանարդ մետրը օգտակար ծառ։ Այս թիվը Սևանի հետ կապ չունի, չէ՞։ Իսկ պոտենցիալը ինչքան է մեր, որը նախնական գնահատմամբ հնարավոր է անբարել։ 7.5 միլիարդ մակերևութային հոսք ունենք անվարչապետ և նախնական գնահատմամբ ջրամբարների կառուցման, հա, հայեցակարգը, եթե դիտարկենք, հնարավոր կլինի ևս 1.7 միլիարդ անբարել։ Իսկ մենք որևէ ռազմավարական փաստաթղթում այս հարցերի պատասխանները տվել ենք։ Աշխատանքային խումբը գործել է ամիսների ընթացքում։ Այս հարցը, որպես ջրի կառավարման կարևորագույն խնդիր, ներառված կետից մեկն է, որտեղ պետք է ձևակերպենք ամերիկները։ Ինչպես այսօրվա 1.1 միլիարդ խորանարդ մետր ջրին ավելացնենք այն, որ պոտենցիալ կա, որտեղ մեծ ներդրումների հետ կապված հարցը պետք է որոշենք նաև, թե եղած ֆինանսական հնարավորությունները ինչ հաջորդականությամբ որ կարիքներին են ուղղում։ Մենք այս պրոցեսի մեջ պետք է նաև որոշակի ֆինանսական սխեմայի հաշվարկ անենք, չէ՞։ Մենք պետք է հասկանանք դա ինչ ազդեցություն է ունենալու մեր ջրի օբյեկտիվ սակագնի վրա, կարող է 10 տարի հետո 10 անգամ ավել գինը շատել էժան գինը կամ շատել թանկ գինը, բայց եկեք արձանագրենք, որ մենք հարցեր ձևակերպում ենք փորձի արդյունքում, այսինքն քայլում ենք, գնում ենք պրոբլեմին, բախվում ենք, ձևակերպում ենք հարցը, հետո էլ ենք քայլում, գնում պրոբլեմի բախվում ենք, ձևակերպում ենք հարցը։ Սա նշանակում է, որ մենք, այսպես ասած, տեսության մեջ, տեսություն բառը ինքը հենց տեսնելու մասին է, մենք չենք տեսնում տեսության մեջ։ Շատ հարցեր կան, որ մենք տեսության միջև չենք գնում այդ բանին բախվում, իրադրության հետ բախվում, այդ հարցը մեզ համար չկա, գոյություն չունի։ Սա ֆունդամենտալ պրոբլեմներ են։ Միջդեռ ճիշտ ռեժիմն է նա, որ մենք դա իմանանք եւ կառավարենք, չթողենք որ դա դառնա։ Կարծանագրենք, որ մենք ջրային համակարգ ունենք առանց ֆինանսական սխեմայի։ Այսինքն մենք ֆինանսական մոդել չունենք։ Մենք չենք ստեղծել մի համակարգ, որը վերարտադրվելու հնարավորություն ունի։ Այսինքն այս համակարգը իրականում կներեք 1000 ներողություն, սա մեր համակարգն է, բայց սա մեռած համակարգ է, եւ հիմա ուզում եմ բացատրել նաեւ, թե ինչի եմ ասում, որովհետեւ երբ որ գիտնականները փորձում են ձևակերպել, թե կյանքը ինչ է, ասում են կյանքի բնորոշ հատկանիշներից մեկը ինքը իրան վերարտադրելու հնարավորությունն է, հետեւաբար ցանկացած համակարգ, որը ինքը իրան չի կարող վերարտադրել, ինքը մեռած համակարգ է, եւ մենք սա չենք խոստովանում, մեր մեծ պրոբլեմն է նա, որ մենք սա չենք խոստովանում, և մեր ժողովուրդն էլ չգիտի դրա մասին։ Ֆունդամենտալ պրոբլեմը էս է։ Մի շատ կարևոր առանձնահատկություն կա, որը կարծում եմ մեր բոլորի և մեր պետական բաստողումն է։ Տեսեք, մարդը իր վարելահողի մեջ ինքը ուզում է և ստանում է կամ չի ստանում ջուր։ Ջուրը կա ինքը գոհ է, ջուրը չկա ինքը դժգոհ է։ Բայց մենք մարդուն չենք ասում, դա այդ ջուրը միջև իր վարելա հող հասնելը ինչ ֆիզիկական, կազմակերպչական և իրավական և ինչ ֆինանսական ճանապարհ անցնում։ Շատ դեպքերում ես համոզված եմ, որ մարդկանց վերաբերմունքը իրավիճակների նկատմամբ ձևավորվում է այն պատճառով, որ մենք մարդկանց չենք բացատրում, թե ինչ է իրականում տեղի ունենում։ Իմիջիայլոց ես սա ինչ-որ ձևով համատում եմ առողջապահության ոլորտում հին և նոր կուլտուրայի հետ։ Հին կուլտուրայի առանձնահատկությունն էր, որ մարդուն չէին բացատրում իր հիվանդությունը ինչի, իր պրոբլեմը ինչի մեջ է, հարազատներին թաքուն ասում էին, մարդուն ասում են ոչինչ։ Նոր կուլտուրան էն է, որ մարդուն բացատրում են, թե իր պրոբլեմը ինչի մեջ է, որովհետև դրա հիմնական առանձնահատկությունն էն է, որ մարդը պիտի իմանա ինչ է իր պրոբլեմը, որ իր պրոբլեմի լուծմանը օգնի առնվազն ըմբռնմամբ, թե ինչ է կատարվում իր հետ։ Հիմա մենք այսօր ես արձանագրում եմ, որ մեր համակարգը մահացած է, մեր ոռոգման համակարգը մահացած է, և առնվազն, եթե իր տակ նոր ֆինանսական սխեմա չտնենք, հնարավոր չի դրա վերակենդանացում։ Շատ բարդ և դժվար աշխատանք է, դա ես հասկանում եմ, որ շատ դժվար աշխատանք է, այսինքն ամեն մի միլիոն հավաքելը ինչ էներգիա տանում ընդհանրապես մեր կառավարման համակարգից։ Դա ստերության Սիզիփոսյան աշխատանքա, որը արդյունք չի տալիս։
մենք պետք է մարդկանց բացատրենք սա, պետք է ցույց տանք, այս ինչ որ խոսացինք, պետք է ինֆոգրաֆիկա դարձնենք եւ մարդկանց ցույց տանք, որ մարդիկ իմանան, որովհետեւ մարդկանց մոտ շարունակում է մնալ այն ընկալումը, որ ինչ որ մի հատ չար վիշապ նստած է բանի վրա, ջրի ակունքի վրա եւ չի թողում որ ջուրը գա տեղ հասնի, որը սկզբունքորեն ճիշտ է, բայց այդ չար վիշապը անարդյունավետ համակարգն է։ Եվ մինչև այդ վիշապի գլուխ չկտրենք, այսինքն չոչնչացնենք այդ վիշապին եւ նորմալ համակարգ չստեղծենք, չի լուծվելու այս հարցը։ Եվ հետեւաբար ստեղ պետք է հասկանանք ինչ ենք անում։ Այդ ջրի նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունը պետք է տեղի ունենա։ Եվ այդ իրազեկման հանգամանք շատ կարեւոր է։ Մի շարք գյուղերում ասում են, որ մեր սարերի ջուրը մեր վրա վաճառում են, մենք ասում ենք, ժողովուրդ ջան, մեր եւ ձեր սարերի ջուրը ձրի է, դուք վճարում եք միայն նրա համար, որ ոչ թե դույլերով գնա սարի ջուր բերեք, այլ որ դա ձեր տան ծորակ, ձեր տան մեջ է ջուրը դուք ստանաք։ Շատ դեպքերում սա թվում է թե պարզ բան է, բայց մարդը իր գործ, իր դարդի, իր հողի, իր անասունի հետ միշտ չի, որ այս նրբությունների մեջ խորանումը դա կարևոր է, մեզ համար էլ է կարևոր, որ ինքը իմանա, իր համար էլ է կարևոր։ Ընդհանուր ծավալի մեջ էլի շատ փոքր բան է, բայց կուլտուրայի առումով ես շատ կարևոր եմ համարում։ Այդտեղ էլ է ինչ որ մի հատ որոշում կայացնենք, այսինքն ինչ որ մի որոշում չէ, ցայտաղբյուրների հետ կապված։ Մենք էլ ինչի չենք կարգավորում, որ ցայտաղբյուրները պետք է փականներով գործեն։ Դա նաև ջրի նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունն է, այսինքն ոչ թե մենք արգելենք ցայտաղբյուրները, նա աշխարհում այդ կուլտուրան կա, որ իրանց վրա պարտադիր փականով պետք է առնի եւ ինչ որ հորիզոն որոշենք, որ մինչեւ այդ ժամանակից հետո առանց փականի ցայտաղբյուրները ոչինչ չեն կարող գործել։ Շատ հարցեր կան, որ մեր ընկալման փոփոխությամբ պետք է հարցը, բայց մենք պետք է հետևողական աշխատենք, որովհետեւ եթե արձանագրենք ընդհանեն այդ փաստը, որ դա տենց է, ոչինչ չանենք, տենց են չաթերվում։ Բնակցությունը մենք բոլորս օգտագործում ենք, ասենք, քիմիան տարբեր տեսակի լվացքի համար, ապսեններ լվալու համար եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ ջուրը լցվում է սեվան։ Սեվանում սիգը այդ ջուրը կլանում է, այդ քիմիան կլանում է, հետո մենք այդ սիգը վերում ենք, դնում ենք մեր սեվանի վրա, սեվանի ավազանում եւ ամբողջ հանրապետությունում եւ օգտագործում ենք սննդի մեջ։ Այս մեխանիզմը, որ ես ասում եմ մարդիկ տեղյակ լինեն, սա շատ կարևոր է, որ մարդիկ իմանան։ Այսինքն սա հետո ինչ հետևանքներ է ունենում առողջապահության ոլորտում։ Իսկ սեվանում այսօր ծավալները հասել են աննախադեպ ծավալների բնականաբար, եւ հիմա կենցաղային տեխնիկան է զարգացել, կենցաղային քիմիան է զարգացել, էժանացել է, դրանք դարձել են համատարած եւ այլն եւ այլն։ Այն քիմիայի ծավալը, որ ամեն տարի լցվում է Սևան, դա ուղղակի մի սարսափելի բան է, եւ մենք կարեւոր է արձանագրել, այդ քիմիան վերադառնում է եւ մտնում է մեր քաղաքացիների օրգանիզմը, մեր երեխաների, եւ մենք առողջապահության ոլորտում ունենում ենք համապատասխան հետևանքներ։ Եվ այդ սերունդը, որ ասում եք, այդ սերունդի տնկալում, այդ ըմբռնումը գալիս է այս կարգի տեղեկատվության հետ հաղորդակցվելուց, եւ որտեղ մարդը գիտակցում է ինչ անում։ Մենք օրինակ եկեք խոստովանենք, էլ եմ ասում, ինչքան էլ տես տարբեր այո բնապահպանություն եւ այլն եւ այլն, այդպես գեղագիտական է թվում թեմա, դե Սևան լցվում է, այդքան էլ լավ չի, հա, այնց խղճի խայտ եւ այլն, բայց իրականում թեման գեղագիտականից բացի շատ ավելի մեծ ընդգրկում ունի, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի առողջությանը եւ տասնամյակներով թե դա ինչ ազդեցություն է ունենալու։ Ընդ որում հիմա վճռական պահը ինչի, որովհետեւ ասում եմ, այդ զարգացումը քանի գնում է, ծավալը այդ լցվող քիմիայի Սևան, հələ ես մենակ Սևանի օրինակն եմ ասում, պարոն Խաչատրյանը խոսեց, Արարատյան դաշտ, մնացած բոլոր տեղերը եւ այլն, գետեր եւ այլն եւ այդպես շարունակ, սա ֆունդամենտալ պրոբլեմա, որը այսօր պիկի վրա է, եւ այսօր կարգավորումները չստանանք 50 տարի հետո, 60 տարի հետո, սա անենց աղմկոտ ձևով է
արտահայտվելու մեր իրականության մեջ, որ սարսափելու է նույնիսկ մտածել։ Դրա համար այս ռազմավարությունների մեջ ես մեր ուշադրությունը ուզում եմ հրավիրեմ այս փաստի վրա, որ մենք ջրերի կառավարման ժամանակ ինչքան քննարկում ենք, մենք ինքներս այս ջրերի մաքրման պրոբլեմին համարյա չենք էլ անդրադառնում։ Ըստ էության մենք գիտենք, որ դա թեմա կա, բայց ըստ էության այդ թեմայի չենք կարող։ Մենք ներկայացնում 2023 թվականի ջրային կոմիտեի գործնական հաշվետվությունը, որոքման խմելու ջրամատակարարման, ջրահեռացման, ջրամբարաշինության, միջազգային համագործակցության և ծրագրերի ոլորտում։ Կորուստների նվազում ունենք 2023 թվականին, որը համեմատած 2022 թվականի հետ նվազել է 1.5%, կազմելով 44.9%։ Հաջորդ սայկում ներկայացնում ենք ջրերի կողմից սպասարկվող տարածքներում որոքվող հողատարածքները և կնքված պայմանագրերը, վերջին 5 տարիների ցուցանիշները, ինչպես նաև կաթիլային որոքվող հողատարածքները։ Վերջին 5 տարիների ընթացքում զգալի աճել են կաթիլային որոքվող հողատարածքները, շուրջ 4000 հեկտարով, հասնելով ընդհանուր 5470 հեկտարի։ Հարկ է նշել, որ 2022 թվականին առաջին անգամ ունեցել ենք գանձման նմանատիպ բարձր ցուցանիշ, որը գրեթե պահպանվել է նաև 2023 թվականի համար։ 2023 թվականի գանձման ցուցանիշը կազմում է 71.9%, որը 2%-ով ավելի է 2022 թվականի համեմատությամբ։ Ջրաչափության բարելավման ուղղված միջոցառումների շրջանակներում 2023 թվականին շարունակվել և ավարտվել են մայր և երկրորդ կարգի ջրանցքներում ջրթող հանգույցներում սկադա ջրաչափական սարքավորումների տեղադրման աշխատանքները։ Ջրարի հաշվառման նպատակով ձեռք են բերվել ջրաչափեր, ինչպես նաև ինքնաշատրվանող հորերը վերազինվել են ջրաչափական սարքավորումներով։ Բոլոր ջրաչափական սարքավորումները վերազինված են տվյալների առցանց փոխանցմամբ սարքերով, և 2024 թվականին նախատեսվում է մեկնարկել էլեկտրոնային միասնական հարթակի ստեղծման գործընթացը, որը հնարավորություն կտա հավաքագրել ամբողջ տվյալները և իրականացնել վերլուծություն և մոնիտորինգ։ Օրոգման համակարգերի վերականգնման ուղղված միջոցառումների շրջանակներում վերանորոգման աշխատանքներ են իրականացվել մայր ջրանցքներում, վերակառուցվել և վերանորոգվել են պոմպակայանները սնուցող և հեռացնող ջրանցքները, վերազինման աշխատանքներ են իրականացվել նաև ջրամբարներում, ինչպես նաև կառուցվել են որոգման ներտնտեսային ցանցեր։ Գետերի և հեռատարների տեղամասերի ամրացման և մաքրման աշխատանքները շարունակվել են, որոնք նախատեսված են նաև 2024 թվականի ընթացքում։ Հրատապ լուծում պահանջող աշխատանքների մասով մշակվել են նախագծանախահաշվային փաստաթղթեր։ Պարոն վարչապետ, ներառված է այստեղ նաև ձեր հանձնարարությամբ Թալինի պոմպակայանի վերակառուցման աշխատանքները, նույնպես որոնց շինարարական աշխատանքները կմեկնարկեն 2024 թվականին։ Գնահատվել են նաև հրատապ լուծում պահանջող աշխատանքները, և ընտրված 22 աշխատանքների համար մեկնարկել են խորհրդատվական ծառայությունների ձեռքբերման գործընթաց, արդեն մեկնարկել են նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման աշխատանքները։ 2023 թվականի ընթացքում սուբվենցիոն ծրագրերում իրականացվել են ավելի քան 157 կիլոմետր որոգման ներտնտեսային ցանցերի կառուցման աշխատանքներ։ Խոշոր պոմպակայանները արևային ֆոտովոլտային կայաններով վերազինելու նպատակով իրականացվել է ծախսերի նախնական գնահատում։ Ինչպես նաև ևս 3 ծրագիր ջրային կոմիտեի պատվիրակմամբ իրականացվում է տարածքային զարգացման հիմնադրամի կողմից։ Առաջինը դա որոգման համակարգերի արդիականացման ծրագիրն է, ծրագրի ընդհանուր արժեքը $50 միլիոն։ Այստեղ ներկայացված են իրականացված աշխատանքները և ակնկալվող արդյունքները։ Հաջորդ 2 ծրագրերը, որոնք իրականացվում են, դրանք Կապսի ջրամբարի և Վեդի ջրամբարի կառուցման աշխատանքներն են։ Կապսի ջրամբարի կառուցման ծրագրի շրջանակներում պայմանագիր է կնքվել Կապալարու կազմակերպության հետ։ Շինարարական աշխատանքների մեկնարկել սահմանվել 2023 թվականի հունիսի 9-ը 34 ամիս տևողությամբ։ Ներկայումս ընթանում են գետի հունի տեղափոխման աշխատանքներ։ Վեդի ջրամբարի կառուցման ծրագրի շրջանակներում ավարտական փուլում են գտնվում նաև պատվարի և հիդրոմեխանիկական սարքավորումների տեղադրման աշխատանքները։ Իրականացվում են նաև շուրջ 580 հեկտար
ոռոգվող հողատարածքներում ոռոգման փակ ներտնտեսային ցանցի կառուցման աշխատանքներ, որոնք հնարավորություն կտան ջրօգտագործողներին անցնել նոր տեխնոլոգիաների կիրառման, կաթիլային ոռոգում եւ կամ անձրևացման ոռոգում։ Նախատեսվում ենք 2024 թվականի գարնանը իրականացնել Վեդի ջրամբարի առաջի ջրալցումը։ Հաջորդ սայկով կներկայացնենք Արփասևան ջրային համակարգում իրականացված աշխատանքները։ Արփասևան թունելի տեխնիկական վիճակի բարելավման նպատակով 2023 թվականին իրականացվել է առավել վթարային հատվածների ընդհանուր 106 գծամետր երկարությամբ շինարարական աշխատանքներ։ Բացի այդ գնահատվել են նաև հրատապություն պահանջող աշխատանքները եւ շուրջ 244 մետր ընդհանուր երկարությամբ հատվածների համար մշակվել են նախագծանախաշվային փաստաթղթեր, որոնք անցել են փորձաքննություն։ Շինարարական աշխատանքները նախատեսվում է մեկնարկել այս տարվա սեպտեմբերին 7 ամիս տևողությամբ։ Այս սայկում ներկայացված են նաև Արփասևան թունելով դեպի Սևանալիչ տեղափոխված ջրաքանակի եւ Սևանալիչից ջրարի տվյալներ վերջին 5 տարիների կտրվածքով։ 23 թվականին իրականացվել եւ շարունակվել են իրականացվել հորատանցքերի վերանորոգման եւ արտամղման աշխատանքներ։ Բացի այդ, շուրջ 455 հորատանցքերի մշտադիտարկման եւ ավելի քան 200 կիլոմետր պոլետրադրենաժային ցանցի մաքրման եւ վերականգնման արդյունքում հնարավոր է եղել կանխել 6470 հեկտար հողերի ավակալումը։ 23 թվականին արդենիս մեկնարկել են արևային ֆոտովոլտային էլեկտրական կայանների եւ փոքր հիդրոէլեկտրակայանների ծրագրերի իրականացումը, ինչպես եւ ներկայացվել էր անցած հաշվետվության ժամանակ։ Այս 23 թվականին արդեն իսկ ունենք կառուցված 2 ֆոտովոլտային արևային ֆոտովոլտային էլեկտրակայան ընդհանուր 500 կիլովատ ժամ հզորությամբ եւ աշխատանքները ընթացքում են գտնվում Եղարքունիքի մարզի Գավառ համայնքի հացառատահամասում կառուցող 200 կիլովատ հզորությամբ արևային կայանի կառուցման մասով։ 23 թվականին նաև մեկնարկել է առաջին փոքր հիդրոէլեկտրակայանի նախնական տեղադրման համար նախապատրաստական աշխատանքները եւ այս տարի կունենանք առաջին հիդրոէլեկտրակայանի շահագործման արդյունքներ։ Այստեղ նշված 2 խոշոր բնակավայրերում, քանի որ 17 թվականին, երբ որ պայմանագրի շրջանակներում վիոլային հանձնվում էր բնակավայրը, կամ բնակավայրը, որտեղ որպես սպասարկում հանձնվել էր վիոլային, իսկ գույքը որպես սեփականություն մնացել էր համայնքներում, համայնքների հետ ծերտ աշխատանքի արդյունքում հնարավոր եղավ գույքը հանձնել իդեմս Հայաստանի Հանրապետության ջրային կոմիտեի եւ վերցնել սեփականություն եւ հանձնել վարչակալության վարչականին, որպեսզի հնարավոր լինի ներդրումներ իրականացնել։ Արդեն իսկ ներդրումները իրականացվել են եւ կան արդյունքներ, ինչպես ջրամատակարարման գրաֆիկի հետ կապված, այնպես էլ ջրի որակի հետ կապված։ Այժմ ներկայացնում սպասարկվող բնակավայրում 23 թվականի իրականացված աշխատանքների արդյունքում ստացված ցուցանիշները։ Ասեմ, որ այս 23 թվականին խմելու ջրամատակարարման մտամատակարարում ապահովելու համար վերցվել է 528.7 միլիոն խորանարդ մետր ջրար, չհասութագրված ջրաքանակը կազմել է, կարմիր գրաֆիկով ներկայացված չհասութագրված ջրաքանակը կազմել է 366.8 միլիոն խորանարդ, իսկ հասու ձևավորված ջրաքանակը կազմել է 161.9 միլիոն մետր խորանարդ։ Ասեմ, որ ջրի չհասութագրված ջրաքանակի մեջ ներառված է նաև այն արտոնագրված չհասութագրված ջրաքանակը, որը որ տրամադրվում է մեր ցայտաղբյուրների, խմոցների, հիդրանտների համար, ունենք սահմանվածքում 33 միլիոն խորանարդ, որի համար հասույթը չի ձևավորվում, այսինքն այստեղ իրական ջրի կորուստը կազմում է 63.1%։ 23 թվականին ձևավորվել է 31.3 միլիարդ դրամի հասույթ, որից գանձվել է 29.8 միլիարդը, որը կազմում է շուրջ 95%։ Այս սլայդում ներկայացված է ջրամատակարարման միջին տևողությունը, ինչպես Երևան քաղաքում կազմում է 23.2 ժամ, այլ քաղաքներում 20.5 ժամ, իսկ գյուղական բնակավայրերում 20.2 ժամ։ Հաջորդ ծրագիրը դա 26 բնակավայրում ջրամատակարարման ջրառացման համակարգերի հիմնանորոգումն է, որը ամբողջությամբ իրականացվում է պետբյուջեի ֆինանսավորմամբ։ Այստեղ
26-ից 21 բնակավայրերը բնակավայրում աշխատանքներ իրականացվել է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից, 23 թվականին 13 բնակավայրում արդեն իսկ աշխատանքները ավարտվել են, իսկ 8-ում աշխատանքները կավարտվեն 24 թվականին։ Մնացած 5 բնակավայրը բնակավայրում աշխատանքները իրականացվել ջրային կոմիտեի կողմից, որի համար 23 թվականի մրցույթները հրապարակվել են, և արդեն իսկ հիմա ունենք շինարարական փուլ, որի աշխատանքները նախատեսվում է ավարտել 24 թվականի ավարտին։ Նաև վերջին տարիներին կուզեմ նշել, որ բավականին մեծ ուշադրություն է դարձվում սուբվենցիոն ծրագրերին պետության կողմից, և բավականին մեծ աշխատանքներ են կատարվում ջրամատակարարման ջրառացման ոլորտում, և 23 թվականին բյուջեի շնորհիվ շուրջ 5.5 միլիարդ դրամի աշխատանքներ իրականացվել այս ոլորտում։ 23 թվականին կան նաև նոր նախաձեռնություններ, դրանցից են Կոտայքի մարզի Ջրվեժ և Ձորախտի բնակավայրի ջրամատակարարման ջրառացման ծրագիրը, որի համար արդեն նախագծի ձեռքբերման համար հրապարակված է մրցույթ։ Հաջորդը դա Վայոց Զորի Գետիկվանք Երկնաձոր ինքնավար ջրատարի կառուցումն է։ Ունենք նաև 23 թվականին բավականին աշխատանք կատարած Համաշխարհային բանկի Վայս ծրագրի շրջանակներում, որտեղ կա ջրամատակարարման և ջրահեռացման բաղադրիչ։ Այս բաղադրիչի շրջանակներում Համաշխարհային բանկի խորհրդատուի հետ բավականին աշխատանք կատարելուց հետո կան արդեն ընտրված տարբերակներ, առաջիկա քննարկումների և ֆինանսական բաղադրիչները հստակեցնելու արդյունքում հնարավոր կլինի որոշել որոշությամբ ենք շարժվում։ Ունենք նաև ծրագրեր միջազգային համագործակցությամբ և պետական համաֆինանսավորմամբ, դրանց իրականացումը ջրային կոմիտեի կողմից աշխատանքների իրականացումը պատվիրակված է տարածքային զարգացման հիմնադրամին։ Մեկ ծրագիրը Դավեց մարզ 11 համայնք 36 բնակավայրն է, այստեղ թվային ցուցանիշներով ներկայացված է 23 թվականին իրականացված աշխատանքները, և հաջորդը դա Երևանի ջրամատակարարման համակարգի բարելավման աշխատանքներ իրականացումն է, որտեղ նաև նույնպես նշված է 23 թվականին իրականացված աշխատանքների ծավալները։ 22 թվականին մեկնարկված օրվա կարգավորման ջրավազանների կառուցման և վերակառուցման ծրագիրը շարունակվել է, 23 թվականին ավարտվել են բոլոր նախագծային աշխատանքները, իրականում նախագծվել են 31 օրվա կարգավորման ջրամբարներ, որից 3-ը իրականացվել է միջազգային գործընկերոջ աջակցությամբ, մյուս 28 նախագծերը պարզ փորձակնության փուլի ավարտից հետո ներկայումս գտնվում են համալիր փորձակնության փուլում, և նախատեսվում է 24 թվականի երկրորդ կիսամյակում մեկնարկել շինարարական աշխատանքները։ Օրվա կարգավորման ջրավազանների ընդհանուր ցուցանիշները ներկայացված են, գումարային շուրջ ավելի քան 600 000 խորանարդ մետր ջրի կուտակման հնարավորություն են ապահովելու, և շուրջ 8400 հեկտար հողերի համար ապահովելու են ոռոգման ջրամատակարարում։ Ընդհանուր նախահաշվային գումարը կազմում է 9 միլիարդ դրամ։ Այստեղ թույլ տվեք նշել, որ գումարային ջրի ծավալը հաշվարկվում է օրվա կամ շաբաթական կտրվածքով, հաշվի առնելով ջրավազանների բնույթը, օրվա կարգավորման ջրավազան որպես։ Ինչպես գիտեք, մեկնարկվել էր նախագծային աշխատանքներ 6 ջրամբարների մասով, որից 5-ի նախագծերը ընթանում են, իսկ դրանցից 3-ի նախագծային աշխատանքները ավարտական փուլում են։ 5 ջրամբարների մասով ցուցանիշները ներկայացված են, ավելի քան 18 միլիոն խորանարդ մետր ջրի անբարման հնարավորությունը նախաձեռնելու, նախահաշվային գումարը շուրջ 51 միլիարդ դրամ, միայն 5 ջրամբարների նախագծման և կառուցման հնարավոր կլինի 2300 հեկտար հողերի ոռոգման ջրամատակարարման բարելավում իրականացնել, և շուրջ 1160 հեկտար նոր ոռոգելի օղատարածքներ ներգրավել գյուղատնտեսական աշխատանքներին։ Նշված 15 ջրամբարների տեղադիրքերով պարբերաբար իրականացվում են ուսումնասիրություններ, ակնադիտական աշխատանքներ, հետազոտություններ, աշխատանքներ են տարվում հարակից համայնքների հետ, դրա արդյունքում փորձում ենք նաև նախատեսել և զարգացնել ծրագիրը այլ ուղություններով, այլ ջրամբարների մասով։ Այստեղ ներկայացված է նոր նախաձեռնություններ ջրամբար շինական ծրագրերի շրջանակներում, մասնավորապես 2023 թվականին պան վարչապետ իրականացրել ենք Գետիկի, Կարմիր գյուղի և Գառնովիտի ջրամբարների նախատեսվող տարածքի այցելություն և ակնադիտական հետազոտություն, արդյունքում գնահատվել են դրանք իրագործելի նպատակ առմար, և 23 թվականի ավարտին նշված 3 ջրամբարներ ևս ներառվել են կառավարության հնգամյա ծրագրում,
Զուգահեռաբար քննարկումներ ունենք Ասիական զարգացման բանկի հետ, բանկի գործընկերները հետաքրված են ֆինանսավորելու այդ ջրամբարների տեխնիկատնտեսական ուսումնասիրության, այսինքն իրագործելիության վերջնական գնահատումը։ Նշված աշխատանքները հիմնականում իրականացվել են Ջրային կոմիտեի, Տարածքային կառավարման նախարարության և ձեր որոշմամբ ստեղծված աշխատանքային խմբի շրջանակներում, որը ղեկավարվում է վարչապետի խորհրդական պարոն Թումանյանի կողմից։ Աշխատանքների արդյունքները հաշվի են առնվում նաև նոր լրացուցիչ ջրամբարների ուսումնասիրության շրջանակներում։ Մենք պարբերաբար համայնքներից և մարզերից ստանում ենք նոր հայտեր, դրանք հավաքագրվում են և առաջիկայում հավանաբար համալրում կիրականացվի ջրամբարների ցանկում։ Հաջորդ ծրագիրը Մաստարայի ջրամբարի ծրագիրն է, որի շրջանակներում դեռևս 2016-18 թվականներին իրականացվել է մեծածավալ հետազոտություն։ Մենք վերագործարկել ենք այդ ծրագիրը, ներկայացրել ենք Հանրային Ներդրումային Կոմիտե, ծրագիրը հաստատվել է և Ֆինանսների նախարարության գործընկերների հետ այս պահին կազմակերպում ենք դոնոր կողմին ծրագրային հայտը ներկայացնելը, որպես դոնոր դիտարկվում է Կայունության և Զարգացման Եվրասիական հիմնադրամը։ Մյուս ծրագիրը ջրամբարաշինության Եղվարդի ջրամբարն էր, որի շրջանակներում ևս 2016-14 թվականներին ճապոնական կառավարության ֆինանսավորմամբ իրականացվել են ուսումնասիրություններ, ստացվել է մոտավորապես 90 միլիոն խորանարդ մետրանոց ջրամբարի ցուցանիշ և ծախսերը գնահատվել են 220 միլիոն, տվյալ ժամանակահատվածում դիտարկվել է որպես թանկ ծրագիր, չի իրականացվել, բայց ներկայումս մենք փորձում ենք դիտարկել դրա իրականացման հնարավորությունները, գոնե մասնակի հզորությունները, որովհետև ջրավազանը առնչվում է նաև էներգետիկ համակարգի որոշ հեկերին, ինչպես նաև հաշվի ենք առնում կլիմայական փոփոխությունները պայմանավորված հիդրոլոգիական փոփոխությունները։ Այս ցայկում ներկայացված է 23 թվականին Ջրային կոմիտեի կողմից միջազգային համագործակցության շրջանակները, եւս ծրագրերի թույլ տվեք ներկայացնել։ Համաշխարհային բանկի հետ մշակվել է ծրագիր ձեր հանձնարարությամբ, պարոն վարչապետ, դա ջրի և ոռոգման ծառայությունների բարելավման ծրագիրն է։ Ծրագիրը 4 բաղադրիչ ունի՝ ինստիտուցիոնալ, ոռոգման ջուր, խմելու ջուր և ծրագրի կառավարում։ Հատկապես մեծ կարևորություն ենք տալիս ինստիտուցիոնալ բաղադրիչին, նկատի ունենալով, որ ժամանակի մարտահրավերներին համաունչ պետք է զուգահեռաբար ներդրումային ծրագրերին զուգահեռաբար դիտարկենք նաև կառավարման կարողությունների բարելավումը, մոնիտորինգային, ջրաչափության, ջրի կառավարման ծրագրի բարելավում, որը նախատեսում ենք իրականացնել հենց ինստիտուցիոնալ բաղադրիչի շրջանակներում։ Ոռոգման բաղադրիչի շրջանակներում ներառված է 5 ոռոգման համակարգ, ընդ որում սկզբունքը ընտրվել է ջրաղբյուրից կամ ջրանցքից մինչև ջրօգտագործող վերազինումը, որպեսզի ավելի արդյունավետ ցուցանիշներ ունենանք ծրագրի արդյունքում։ Խմելու ջրամատակարարման մասով գործընկերս ներկայացրեց։ Հաջորդ ծրագիրը 15 փոքր և միջին ջրամբարաշինության ծրագիրն է, որի շրջանակներում աշխատում ենք վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ, նույնիսկ նախագծային փուլում տեխնիկական առաջադրանքները համաձայնեցրել ենք գործընկերների հետ միջազգային, որպեսզի հետագա շինարարության կամ կառուցապատման փուլի շինարարական աշխատանքների մրցութային փուլում խնդիրների առջև չկանգնենք, սահուն առաջ ենք շարժվում այս ուղղությամբ։ Դա խորհրդարան բյուջեի կատարողականին։ Այսպիսով 23 թվականի պետական բյուջեի շրջանակներում Տեկենջրային կոմիտեի կողմից իրականացվել է 6 ծրագիր, որոնք ներառում են ընդհանուր առմամբ 40 միջոցառում։ 23 թվականի համար առանց վարկային և դրամաշտորային միջոցների տարեկան ճշտված պլանը կազմել է շուրջ 22 միլիարդ դրամ, կատարողականը մոտ 98%։ Հաջորդիվ ամփոփեմ Ջրային կոմիտեի կողմից 22-24 թվականների պետության կարիքների համար կազմակերպված գնման ընթացակարգը։ Այսպես 22-23 թվականներին Ջրային կոմիտեի կողմից կազմակերպել է թվով 314 գնման ընթացակարգ, որոնց արդյունքում կնքվել է 8 միլիարդ 40 միլիոն դրամի պայմանագիր։ Ընդ որում մրցակցային գնման ընթացակարգերի տեսակարար կշիռը շատ ավելի բարձր է։ 22 թվականին մրցակցային գնման ընթացակարգերի տեսակարար կշիռը կազմել է 93%, իսկ 23 թվականին 82%։ 24 թվականի պետության տարիքների բավարարման նպատակով Ջրային կոմիտեի կողմից կազմակերպվել է թվով 31 գնման ընթացակարգ, ընդհանուր շուրջ 956 միլիոն դրամ ընդհանուր արժեքով։
թվով 12 գնման ընթացակարգեր ընթացքում են եւ դեռևս ամփոփված չեն։ Գումարային արտահայտությամբ գնման ընթացակարգերից թվով 29-ը վերաբերում է պետական բյուջեի կապիտալ միջոցառումներով նախատեսված շինարարական աշխատանքներին։